Սահմանադրական դատարանի արտահերթի արդյունքներն անփոփոխ թողնելու որոշումից հետո ԿՀՆ-ն այս շաբաթ նիստ կգումարի կհանձնի ազգային ժողով անցած ուժերի մանդատները։ Նոր խորհրդարանի պաշտոնական ձևավորման փաստն ու նոր ընտիր падգամավորների անունները կարձանագրվեն հենց այդ նիստում։ Սահմանադրության կազմավորումից հետո, որը ինչպես արդեն ասացի, ստեղիցան դա արձանագրումն է, թե ովքեր պետք է դառնան ազգային ժողովի падգամավոր, երկրորդ երկու շաբթի օրը տեղի կունենա առաջին նիստը։ Ըստ այդմ, նոր 8-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստն ամենայն հավանականությամբ կկայանա օգոստոսի 2-ին։ ԿՀՆ որոշմամբ նոր խորհրդարանը կազմված կլինի 107 падգամավորից, 71 մանդատ կունենա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, 29-ը Հայաստան, 7 մանդատ էլ պատիվ ունեմ Դաշինքը։ Բայց մինչև այդ, հուլիսի 21-ը ներառյալ, ընտրական հանձնաժողովն ընդունելու է ինքնաբացարկի դիմումները։ Արմեն Սմբատյանը բացատրում է. այժմ կետը տրամադրվում է քաղաքական ուժերին, որ նրանք որոշեն, թե նախընտրական ցուցակներում ներառված անձանցից ով է լինելու խորհրդարանում, իշխանություն ձևավորող ուժի դեպքում էլ ով է գնալու գործադիր, իսկ ով է մնալու օրենսդիրում։ Իշխանության խմբակցությունը պետք է դա կողմնորոշի համար, անդիմադիր խմբակցությունները պետք է կողմնորոշեն, թե ովքեր են ցանկանում շարունակել իրենց քաղաքական գործունեությունը ազգային ժողովում, ովքեր ոչ դրսում կամ ընդհանրապես այդ որոշումները պետք է կայացնեն, և դրա համար, ինչպես միշտ, կենտրոնական տրական հանձնաժողովը տրամադրում է որոշ ժամկետ։ ԿՎՆ-ի 53.91%-ը ստացած քաղաքացիական պայմանագրում առայժմ չեն նշում, թե ով որտեղ կշարունակի իր աշխատանքը։ Կուսակցության վարչության անդամ Ռոմանոս Պետրոսյանը լուրերին տեղեկացրեց. ԿՊ-ն դեռ վերջնական որոշում չունի, սակայն հաստատեց, իրենց ուժը ազգային ժողովի նախագահի պաշտոնում տեսնում է Ալեն Սիմոնյանին, Ռուբեն Ռուբինյանին ու Հակոբ Արշակյանին էլ որպես փոխնախագահներ։ Բոլոր տեսակի ընտրությունները, վարձեն ընտրություններ, ռեյտինգային ցուցակ, նախընտրական շրջափուլում, մենք ինստիտուցիոնալ մոտեցում ենք դրսևորում։ Այս հարցը ևս նմանատիպ քննարկումների և փաստակների արդյունքում է որոշվել։ 21.9% ձայներով խորհրդարան անցած երկրորդ ուժից Հայաստան Դաշինքից էլ մինչև աշխատանքային օրվա ավարտը չարձագանքեցին, արդյոք վերցնելու են մանդատները, և ինչ որոշում ունի այդ մասին Դաշինքը գլխավորող երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Վերջինն էլ պատիվ ունեմն է, թեև Դաշինքը հավաքել էր 5.22% ձայն ու չէր հաղթահարել անցողիկ Շեմը 7%-ը, բայց որպես ամենաշատ քվեստացած երրորդ ուժ մտնում է խորհրդարան։ Մանդատներ վերցնելու վերջնական որոշում Արտուր Վանեցյանի գլխավորած ուժում էլ դեռ չունեն, լուրերին փոխանցեցին։ Այդ մասին կհայտնեն առաջիկայում։ Անուշ Մուրադյան, Հովանես Քյուրքչյան, լուրեր։